քանի որ հիշեցի Կարեն Անդրեասյանին, տեսեք, իր անձի դիտարկման պարագայում ակնհայտ է դառնում առհասարակ իրենց սուտը։ Մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը, ինչ էր ասում Կարեն Անդրեասյանը այն ժամանակ, երբ որ նեղացած էր նախկին իշխանություններից, քանի որ իրեն գործից հանել էին։ Հերթական նեղացածներ, ընդ որում շատ կան նախկին իշխանությունների ժամանակ այսպես կարկառուն պաշտոն զբաղեցրած անձինք, որոնք հիմա էլ են կարկառուն պաշտոններ զբաղեցնում, ու կան նաև նախկինների ժամանակ այս կամ այն պատճառով գործից շպրտված մարդիկ, որոնք դες նեղացել են, հետո դարել են ընդդիմադիր, այսինքն գաղափարական ստեղ ոչինչ իրականում չկա, ցավը դրանում է։ Բայց ինչ էր ասում նեղանալուց հետո Կարեն Անդրեասյանը, ինքը ասում էր, որ կա քիչ կոռումպացված դատավորների խմբակ, ցուցակ, որոնք ինչ որ սխեմաներով, ինչ որ տենց պարփակված կապ ունեն փաստաբանական որոշ գրասենյակների եւ այլն հետ, չէ՞։ Գիտեք, ճիշտ էր ասում։ Բայց իրենք արդեն 5 տարի է իշխանությանն, իրենք արդեն նախկին են։ Ուր են այդ կոռումպացված դատավորները, այդ որ հեքիաթներ են պատմում, այս ժողովրդի ականջներին հերթական լապշան կախում են առավոտնից երեկո։ Ուր են այդ սխեմաները, այդ փողերը, ի՞նչ է, սրբացան։ Ինչ եղավ դրանց հետ։ Բայց մենք տեսնում ենք դրա փոխարեն բարձրագույն դատական խորհրդում պարբերաբար հայտնվում են դատավորներ, որոնք ինչքան աշխատել են, միշտ եղել են անկաշար ու եղել են օբյեկտիվ, այսինքն թիրախում այն մյուս, այսպես ասած, հա, վիրավորական չլինի, սորտի դատավորներն են, այսինքն նորմալ դատավորներն են։ Ու բայց կարևորը, այստեղ նորից եմ ասում, իրենց բացարձակ, քանի որ իրենք չեն եկել իշխանության ինչ-որ բան բարեփոխելու, իրանք եկել են զուտ իշխելու։ Դրա համար էլ այդ մարմինները իրենց դրա համար են պետք, այստեղ նաև տեղավորվում է այդ արևմտյան երկակի ստանդարտները, հա։